Լրատվական ռադիոն և մարքեթինգի հայկական ասոցիացիան ներկայացնում են։ Հաղորդում այն մասին, թե ինչպես են մեզ ստիպում փող ծախսել, ճիշտ վաճառքի բանաձևով դեպի հաջողակ բիզնես։ Էստի համեցեք 2 շաբթի 14:20 և 3 շաբթի 9:30։ Էստի համեցեք հաղորդաշարն է մեկնարկում լրատվական ռադիոյի եթերում, ողջույն, ես Սաթեն Միքայելյանն եմ, տաղավարում եմ հաղորդման հեղինակի, մարքեթինգի հայկական ասոցիացիայի նախագահ Հարամ Նավասարդյանի հետ, ողջույն։ Բարևձեցի։ Մենք շարունակում ենք ուշի ուշով հետևել Քարոզարշավին, հիմա արդեն Երևանի ավականու ընտրությունների Քարոզարշավին, որին հիշեցնենք մասնակցում է 3 քաղաքական ուշ՝ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, Ելքդաշինքը և Երկիր Ծիրանի նորաստեղծ կուսակցությունը։ Կարծում եմ, այսպես ծանոթ է, գիտեք ինչ է կատարում քաղաքում, գիտենք, որ մայիսի 14-ին ընտրություններն են, ու մեր նախորդ հաղորդմանն էլ Արամը մեզ ներկայացրեց վարկանիշները, հիմա խոսելու ենք այս ոնց որ արդեն Քարոզարշավին անդրադառնալը։ Իհարկե խորհրդարանական ընտրություններից հետո պարզ էր, որ արդեն բուրըն շրջանը անցավ, հիմա մի քիչ ավելի այսպես պասիվ է և քաղաքացիների հետաքրքրությունը և իմ տպավորությամբ նաև մասնակից ուժերի տպավորությունը, մի տեսակ այսպես երկրորդ շնչով առաջ են տանում Քարոզարշավ, բայց ամեն դեպքում ինչ հետաքրքիր լուծումներ եք գտել այս Քարոզարշավին։ Նախ կամ ոչ հետաքրքիր, հաստատեմ ձեր ասածը, որ Քարոզարշավը ընդանում է այնքանով, որքանով, հա, այնպիսի տպավորություն է, որ բոլոր 3 մասնակցող ուժերը արդեն իսկ գիտեն ինչ արդյունքներ է լինելու, և իրականացում են Քարոզարշավը, որպեսի այստեղ ցույց տան, որ իրենք ակտիվ պայքարում են։ Քիչ մնաց, դիմացեք, մոտավորապես 10 օր, հա, մնաց, ինչի Քարոզարշավը 2 շաբաթի չափով, ահա, հա, 13-ին լրության օր կլինի, 14-ին ընտրություն։ Անդրադառնալով Քարոզարշավին, ես չտեսա այն որոշակի նորություն այս Քարոզարշավում, և հանրապետականը միշտ իր ամպլուայի մեջ է, այսպես ասած, ժողովների նման հավաքներ, հանդիպումներ քննարկում չի, և այսպես ասած ծրագրերի ներկայացում ֆորմատ է, բայց ամեն դեպքում նորություն ես այդտեղ չտեսա այդ ֆորմատի մեջ, բայց նաև նշեմ, որ նոր ֆորմատ չբերես նաև Ելքդաշինքը, ինչը արեց խորհրդարանականի ժամանակ, այո, այս միկրոֆոններով այդ տարբեր տեղեր քայլելը և ցատկելը տարբեր տանիքների վրա, դա որոշակի նորություն էր, նոր ֆորմատ էր այս պարագայում, արդեն 2-րդ Քարոզարշավից հետո, որում շատ մոտիկ ժամանակատվածում չի նայվում, եթե իրենք կարծում են, որ այդ ֆորմատը որոշակի ինչ-որ իրենց դրական լիցքերա բերում է հաջողությունը ապահովել, թող կիրառեն, երևի իրենք ավելի շատ բան գիտեն այս Քարոզարշավի մասին, բայց կարծում եմ, որ այն նորությունը, հա, նավինկան, որը որ սպասելի էր որպես երիտասարդ ուշ, տեղի չունեցավ, նորություններից երևույթի, որը շատ այսպես ասած որպես թիզեր, հա, գնաց Քարոզարշավի մեկտակի ծառայ, դա պետք է լիներ այդ վիդեոկլիպը, Երևանի Երևանի երկիպ կապած, բայց այդտեղ շատ լուրջ թերացում կար, կներեն ինձ երկիր բոլոր ընկերները, կարելի ասել, որ կլիպը կա, ասել, որ դա շատ լավն է կամ որոշակի տենց ինչ-որ մեխա Քարոզարշավի, դե նախ ընդօրինակվեց հանրապետականի խորհրդարանականին, ու չեմ կարող ասել ընդօրինակվել է թե չէ, բայց որ նորություն չէ, դա միանշանակ է, ռեինկարնացիան արդեն կար, կամ դրանից լավ կլիպ պետք լիներ, ավելի դրայվով, շատ լավ դրայվով, չէ, դրայվը միապես այդ խառնի, չեմ ուզում ասեմ, որ վատն է, նայեք Սաթի ջան, չեմ ուզում ասեմ, որ վատն է, բայց հաստատ լավը չի, վատը չի, բայց հա իսկապես ելքից եւս մեկ ինչ որ օրիգինալ հետաքրիր բան է, նամանում որ վարչապետը ավելի լավ է ու դառնի այդ գործիքները նվագում, քանս որոշ կարկառում դեմքը երկում է, հասկանում եք, նայեք երկելը, ստեղ երկելը մենք չենք ուզում, որ Նիկոլ Փաշինյանը շատ ասենք, չգիտեմ, սոպրանո ձենով երկի, բայց այդ երկի մեջ, այդ նկարանման մեջ, այդ զադումկայի մեջ, հա, սցենարի մեջ, դիտներ ինչու մի հետաքրքիր ինչ-որ բան պետք է լիներ, որը կշեղեր ընդհանուր այդ նրանց ձայնային լավ և վատ կնելուց։ Ես չեմ տեսնում, ես տեսնում եմ լավ գեղեցիկ տեսարաններ Երևանի, և դա մի քանի, ասենք, արդեն քննարկումներ եղել են տարբեր մասնակիցներից, որ ավելի շատ նման է իշխող կուսակցության գովազդին, այսինքն Տարո Մարգարյանի կողմից իրականացած այսպես
աշխատանքներն են ցույց տալի այդ արդեն իսկ կարվածն է վիդեոկլիպի ժամանակ կամ քնդիրները որոնք պետք է այո որտեղ այնտեղ շատ է կասկադնա ներկայացում որը բարեկարգ է եւ շատ գեղեցիկ է դառնում դա ստարում արքայանի պաշտոնավորման ժամանակ ես ժամկետներ չեմ հիշում այնպես որ թերևս այսինքն եթե այդ շատ փորձենք կա այսպես քննադատորին մոտենալ դա ավելի շատ իօկուտ է հարաբերական Չեմ ասում խնդիրներ, բայց դա գալիս է սցենարիստից, դա գալիս է, չգիտեմ, ռեժիսորից եւ դա հիմնականը գալիս է գաղափարից, ինչ էին ուզում իրանք այդ վիդեոկլիպով ասել։ Ահա, իսկ ինչ պետք է ուզեին ասել։ Իմաստը։ Իսկ ինչ պետք է ուզեին ասել։ Ռեինկարնացիայի կլիպի մեջ որ նայեք, հա, դրայվով եք, կապկա վարչապետին, դրայվ խոսք, ինչ որ նոր մոտեցումներ եւ այլն, այսինքն դիքը կարելի է շուտ ասոցիացիաներ, հա։ Այս կլիպի մեջ Ես մի գուցել եմ ասում, ոչ այդքան լավ մասնակետ եմ չեմ, կամ պատկերացնեմ, ինչ էին ուրենք ուզում ասեին, բայց ամեն դեպքում ես չեմ տեսնում են։ Չէ, բայց ինչ պետք է ասել, ոչ թե ելքը, ոչ թե կոնկրետ տվյալ մարդիկ, այլ ընդդիմադիր կողմը, շատ չէ, նայեք, նա ինչեր պետք է ուզենան ասել։ Ընդդիմադիրը չի նշանակում, որ միշտ իրանց վիդեոկլիպի մեջ պետք է վատ բան ասվեր, չէ, կարող է լավ բան ասվեր, կամ ինչ որ շեշտադրվեր մի դրական փոփոխություն, որ դրական փոփոխություն որ եթե ելքը գար, այնպես ինչպիսի դրական փոփոխություն կլինի Երևան քաղաքում։ Այսինքն ապագայի Երևանը պետք է ծստվեր։ Ну ցանկալի է, ցանկալի է եւ մարդիկ տեսնեն հասկանան որ ինչպիսի հոգատար են իրենք դնելու Երևանի հետ կապված, մարդկանց հետ կապված։ Այսինքն չգիտեմ ինչ մեսիջ իրենք ուզենան տալ, որ դա մեկն է, որ իրենք երկում են Երևանը, Երևանը շատ լավ է, բոլորը շնորհակալություն են, շնորհակալություն են գայտնում, բայց ելեմ ասում, ինչ կոնտեքստ կա այդ դրատակ, ես չեմ կարող տեսնել։ Դրա այդ երկու ուժերից հանրապետական կուսակցություն եւ Ֆիլդաշինգից դրականորեն այդ առումով առանձնանում է երկիր ծիրանի կուսակցությունը, որտեղ ոչ մի կլիպ, որը կարելի քննարկել այսքան չի ներկայացրել։ Այդ դեպի դից էլ սպասում է ինչ որ շատ ակտիվ, որովհետեւ Զարուհի Փոստանյանը խոստումներ, ակտիվ սկսեց հետանիվ վարելով սկսեց Քարոզարշավը, բայց դե ուր են գնացել Քարոզարշավ, չնայած ես էլ սպասում որոշակի ակտիվ։ Ես շատ ակտիվ Քարոզարշավ էի սպասում, հատկապես որ չէին մասնակցել խորհրդարանականին ու հատկապես որ Զարուհի Փոստանյանը մեծ խոստումներ տալիս։ Գիտեք ինչն է, ես լեվ ասում։ Անհամբեր սպասում եմ, ասպես ասեմ, անգեղծորեն։ Ամեն դեպքում մենք համատում ենք այդ երեք ուժերի, այսպես ասած, Քարոզարշավը, բովանդակային առումով, հա, բովանդակ ծրագրային առումով ամեն դեպքում հարուստ է հանրապետական կուսակցության, այսպես ասած, Քարոզարշավը, որտեղ ամեն դեպքում հանդիպումների ժամանակ իրենք ներկայացնում են ինչ ծրագրեր են իրականացնելու։ Իսկ ինչ են ներկայացնում։ Նույն տրանսպորտի խնդիրը, բարեկարգման խնդիրները, այսինքն այս վերջերս երբ վերջի 2-3 օրս անգամ տեսա, որ քաղաքապետարանի պատասխանատուները իրենք են ասում, թե ինչ ծրագրեր է մշակված եւ ինչ են իրենք անելու։ Շատ լավ, դրեցին կենքում։ Ուր է նմանատիպ ելույթներ, նմանատիպ ծրագրերի ներկայացումը Երկդաշինի կողմից ալտերնատիվ մոտեցում։ Հա։ Նույն տրանսպորտի խնդիրը վերկան որպես ամենաակնառու եւ կարեւոր խնդիրներ, այո։ Խնդրում եմ թող Երկդաշինը ներկայացնի, որ ինչ մոտեցումներ են իրենք կիրառելու։ Ոչ թե ասեմ, որ տրանսպորտը վատ է, մենք գնանք փոխենք, հա։ Պարզա, որ ով էլ գա, ցանկալիա որ փոխի։ Նույն եկիր ծիրանին։ Եթե ինքը ասում է, հայտարարում է, որ գալու է եւ փոխի տրանսպորտի համակարգը։ Դե ծրագիր ներկայացրել էին։ Ու հասկանալ ծրագիր ներկայացնելը պետք է լինի ինքնավելի բացված։ Երեմ ասում, ոչ թե ասել է, որ մենք կգանք եւ կփոխենք։ Ահա։ Տարոն Մարկարյանի, չգիտեմ, ասենք այդ գազելները։ Փոխես ինչով։ Ա, հետո ո՞նց ես փոխելու։ Ինչ միջոցերն ես փոխելու։ Ինչ ժամանակահատվածում ես փոխելու։ Որքանով է դա իրատեսական, իսկ դու ունես քո թիմում այն անձնավորությունները, ովքեր որ աշխատելու են եւ դա փոխելու են, կամ գոնե վերահսկելու են այդ ամենը։ Այսինքն, նայեք, ես եւ 2013 թվականի ավականի ուտությունների ժամանակ եւ հիմա պնդում եմ, որ այս ուտությունները դա քաղաքի կառավարիչի ընտրություններ են։ Նախորդ անգամ այն քաղաքական կուսակցությունները, որոնք որ մասնակցում էին ընտրություններին, դա եւ դաշնակցություններ եւ Բարգավաճ Հայաստանը հիմա էլ նույն է Երկը եւ Երկիր Ծիրանին փորձում են այս ընտրությունները ներկայացնել որպես քաղաքական ընտրություններ։ Քաղաքական մեսիջներ հղել։ Ժողովուրդ ջան, Երևանի բնակիչը ուզում է հասկանալ, ինչով է ձեր գալով փոխվելու դրականորեն իր նիստուկացը։ Ոչ թե ձեր լոզունգները։ Հիմա
ենթադրվում է արդյոք հիմա հանրապետականի մասով, տարամարքանի մասով գոնե գիտենք ինչն է լավ, ինչն է վատ, լավն ենք տեսնում, վատն ենք տեսնում, հա, գիտենք ինչ լավը կարող է անի, ինչ վատը կարող է անի, բայց դուք էլ ասեք, չէ, ինչը կարա կանեք կամ ինչ չեք կարա անեք, ոչ թե քաղաքական լոզունգներով առաջ գնա։ Եվ ես վերջերս եւս շատ քննադատվեց նաեւ այդ ուղիղ եթերում բանավեճի խնդիրը։ Միանշանակ վստահ եմ, որ Տարոն Մարգարյանը ավելի քիչ հռետորական կարողություններ ունի, քան ասենք Նիկոլ Փաշինյանը եւ Զարուհի Մարգարյանը։ Այսինքն եւ իրանք զարմանում, թե ինչի Տարոն Մարգարյանը չի համաձայնվում այդ ֆորմատով միանշանակ ճիշտ է անում։ Որովհետև գիտի, որ վատ ելույթ կունենա, որովհետև այնտեղ ոչ թե քննարկվել են ծրագրեր, ճանաչելով այդ երկու քաղաքական գործիչներին, տարամարքը պատկերացնում, որ այնտեղ լինելու է այլ ֆորմատի հանդիպում։ Մի ռոպե, ես հասկանում, եւ չի լինելու ծրագրերի քննարկում, լինելու է ճարտար, ով ավելի ճարտար խոսա, ով ավելի, չգիտեմ, շատ մեկը յուսին փոքր չէ։ Այնտեղ լինելու է հետեւյալը, եթե իհարկե լիներ, եթե մեզ այդպես բախտ վիճակվեր, ինչ որ մի նորմալ քաղաքակիրթ բանավեճ տեսնելու, լինելու է մեղադրանք չարած գործերի, բայց դա նորմալ է, որովհետեւ դա իշխանական թևին է ուղղվելու, այսինքն նորմալ է իշխանությունը քննադատել չարած կամ վատ արած գործերի համար։ Սաթեն ջան, եթե մենք չտեսնենք, ասենք այս երկու շաբաթվա մեջ, մեկ շաբաթվա մեջ այդ գործընթացը, հա, կոնկրետ թիրախավորված, ասենք ասել տրանսպորտը վատ է, դա համարած է հավասարար, ոչ մի բան չասել։ Հասկացա, բայց բացատրեք ինչն է, ոնց է, ինչ է դեսում լուծումը, ինչը դուք կարայիք անեիք, ինչը չի արվել այս ղեկավարների կողմից, բայց կապված այդ ֆորմատի հետ ես ունեմ մի փոքրիկ ակնարկ, այնուհին երկդաշինքը եւ նույն Զարուհին, հա, Փոստանյանը, Զարուհին չէր մասնակցում պարլամենտական ընտրություններին, ես հիշում եմ, որ պարլամենտական ընտրությունների ժամանակ կար այդպիսի նախաձեռնություն, որ բոլոր կուսակցությունների, առաջադրված կուսակցությունների առաջի համարները գան եւ տաղավարում փորձեն բանավիճեն։ Ես գիտեմ, որ համաձայնվել են դրանց, եթե չոս այդ ֆորմատով հանդիպմանը հանրապետական կուսակցությունը առաջինը, ազատ դեմոկրատները, եւ եթե չեմ սխալվում, դաշնակցությունը, կուսակցությունն է համաձայնվել այդ ֆորմատով հանդիպի։ Մնացած այլ կուսակցությունները հրաժարվել են հանդիպել, ելքը հրաժարվել, եւ երկրորդը հանրապետականի առաջին համարն ով էր, Վիգե Սարգսյան։ Այսինքն համաձայնային, այսինքն հասկանում եք, եթե դու ինքդ ես որոշակի ֆորմատ, հա, մերժում, չէ՞ կարծում ելքը ինքը հրաժարվել է այդ ֆորմատից։ Լավ, քանի որ չեմ հիշում, չեմ բանավեճի, բայց բանավեճի ժանրը ինձ թվում է շատ լավ բանավեճից, դա այդտեղ ես օրինակ համաձայն կլինեմ, ես օրինակ համաձայն ճիշտ կհամարեմ, որպեսզի հանդիպեն նույն քաղաքապետարանի տրանսպորտի ու ոլորտի պատասխանատուն եւ Նիկոլ Փաշինյանի այդ թիմում, ով է, ում են իրանք տեսնում, որպես տրանսպորտի, ուրեմն առաջին համարն է բանավեճ, չէ՞, որտեղ ես խոսում եմ ծրագրերի բանավեճի մասին։ Հասկացա, բայց նույնիսկ ամենաժողովրդավարական երկրներում են, չէ՞, խոսենք կանաչապատման մասին, հա, կանաչապատումը, թե պետք է ֆուլ փաթեթի մասին խոսենք, կանաչապատումը չի նշնակ, որ Նիկոլ Փաշինյանը իդեալական պետք տիրապետի նրան, թե այդ կանաչապատման ինչպիսի ստրատեգիա պետք է Երևան քաղաքում իրականացվի, նույնը Զարուհի Փոստանյանը չպետք է իդեալական պատկերացնել, բայց իրաց թիմում պետք է լինեն մարդիկ, ովքեր որ այդ ուղղությունների պատասխանատուն են, թող կանչեն քաղաքապետարանի բնապահպանության վարչության պետին, ասեն, հարգելի՛ս, դուք այս վերջի 4 տարվա մեջ իրականացել եք այսպիսի թերի աշխատանք, պետք է արվել այսպես, եւ որ մենք գանք, մենք իրականացնենք այս մոտեցումները, չգիտեմ, այս ծառատեսակները կտնգենք, որովհետեւ չգիտեմ ինչ, չգիտեմ, կմշակեն կաթիլային ռոռոկման համակարգ, որը կտա սա, այ դուք դա չեք արել, եւ թո պատասխանում պատասխանի, արել են թե չեն արել, ինչու չեն արել, դա կլինի կոնկրետ պատկերացում, թե այս կամային թիմը կառավարիչների ոնց է գործելու կոնկրետ սիտուացիայի ժամանակ։
Դե ես որպես ընտրող, որպես քաղաքացի նախընտրում եմ full pathet բանավեճ, այսինքն բոլոր թիմերի մասին մեկ պատասխան։ Ես չեմ ուզում բացառեմ այդ բանավեճ, այդ ֆորմատը, բայց ես ուզում եմ։ Բայց հասկացանք, որ չի լինելու։ Ես ուզում եմ, որ լինի քննարկում կոնկրետ ծրագրերի, ոչ թե այսպես բարձր տոներով, ասենք խոսակցություն, մեկը մյուսին մեղադրի, դու իշխանական պրոյեկտ ես, մյուս ասի չէ, դու ճիղը ոնց ես հարուստացե, մյուս ասի, բա դու լքեցի ձեր կուսակցությունը, այսինքն այդ ֆորմատը մոտավորապես ես պատկերացնում եմ ինչիա վերածվելու։ Դե հասարակությունը շոու սիրում է։ Բայց արդյունք կա, մեզ որպես արդյունք ամեն դեպքում մեզ որպես ընտրող, մենք կարողանում ենք կողմնորոշել ու ծրագիրն ավելի լավ։ Արդյունք ամեն դեպքում ես շատ ուրախ եմ, որ նույն երկ դաշինքը իր 7000 ուժեր, այսպես 7000-ներով հայտնվելու է ազգ հավաքանիում, նույն է ծիրանին ունի բավական 7000 թիմակիցներ, որովհետև այնտեղ պետք է սվեժայ կրով, հա, թարմարին է պետք, եւ այդ մոտեցումները ինչի՞ չէ, քննադատումները ոչ ռադիկալ քննադատում, այլ կոնկրետ քննադատումները, կոնկրետ խնդիրների այդ բարձրաձայնումը, եւ ինչու՞ չէ, եթե չգիտեմ ով կընտրվի քաղաքապետ, բայց ամեն դեպքում հակակշիռներ պետք են, եւ պետք են բարձրաձայնել այդ խնդիրները, որը գոր կա, եւ այդ խնդիրները պետք է, խնդիրների լուծումը պետք է բերի մեր քաղաքի ավելի գեղեցիկ լինելուն, ավելի ապահով լինելուն, ավելի, չգիտեմ, բարգավաճ լինելուն, բոլորիս հարմար լինելուն։ Ենթադրվում է արդյոք ասվածից, որ ամեն դեպքում երկու քաղաքանոշ, այսինքն երկրաշինքն ու երկիր ծիրանին գնում են ավականի եւ ոչ թե քաղաքապետ։ Գնում են ավականի համար, ոչ թե քաղաքապետի։ Իսկ սկզբանե այդպեսի տրամադրվածը։ Ու երկիր ծիրանի իմաստով շատ բարդ է հասկանալը։ Ճիշտ ասած ես Չնոսա Զարուի Փոստանջանը հայտարարում է, որ ինքը քաղաքապետի։ Չեմ, ես չեմ։ Անկամ դա չի ասում, ինքը ասում է, որ մենք գնում ենք քաղաքապետարանը գրավելու։ Չեմ ամշնած ինչ Բաստիլիայի ինչ որ այդ զուգահեռներ է երևի տարը, բայց չեմ կարող հասկանալ այդ մոտեցումը։ Երբ որ դու հայտարարում ես ոչ իրական լոզունգներ, բոլորն գիտեն, որ օքեյ, անգամ եթե իրենք փորձեն հավաքել շատ եւ շատ քվերներ, այն ինչ որ ինքն է հայտարարում, որ կոպիտ ասած իրենք ունենալու են մեծամասնություն, դա ֆանտաստիկայի ժանրից է։ Մեր հարցումները ցույց են տալիս, որ ինքը ունի մոտ 3% ձայն, օքեյ, թող ունենա 4%, թող ունենա 5%, ձանով ոչ մեկ ոչ մի ման չի գրավում, բայց եթե դու դա այդպեսի մեսիջներ ես հղում, դա անլրջացնում այն քարոզարշավը, այն մեսիջները, այն մոտեցումները, որը որ դու ունես։ Երկդաշինքի մոտեցումը, դե գիտեք ոնց, կարող ես ասել մենք ունենալու ենք բավական մեծ քվե, բայց երբ որ դասպես մենք գնում ենք գրավենք քաղաքապետարանը, դա նման է, երբ որ օրոդաշինքը ասում էր, որ մենք գնում ենք վերցնելու մեծամասնությունը եւ վերցրել եմ մեծամասնությունը, բայց եթե չունես մեծ նպատակներ, փոքրին էլ չես ասնի, այնպես որ նպատակները իրագործելու դրին եւ իրականանալ, եթե դա լինում են ֆանտաստիկայի ժանրից, դե հիմա ես լեմ ես մաղթում եմ իրենց հաջողություն, մենք բոլորին ենք մաղթում իրականում հաջողություն, այնքանով որքանով իրենք են պատկերացնում իրենց համար հաջողություն ասվածը։ Չեմ ուզում ինչ-որ ձևով փնովեմ, բայց ես վստահ եմ, որ եւ եթե Զարուի Փոստանջանը միանար երկդաշինքին, ընդդիմադիր թևը նույն քարոզարշավի ժամանակ կլինի շատ անգամ ուժեղ, քանի թե մենք ունենք այս պատկերը հիմա։ Անկախ հետո սկսեն դժգոհել ընտակարգից, կեղծարարություններից, բայց ոչ մեկ չի հարադարնա նրան, որ անգամ երկու ընդդիմադիր ուժերը, որոնք ես երևույթի այդքան էլ մեծ պոտենցիալ չունեն հիմա, հա, հաշվի առնելով իր ցուցանիշները մեր ըստ մեր հարցումների, բայց եթե դուք միանում եք եւ ներկայանում եք որպես մեկ ուժ, ձեր շանսերը միանշանակ ավելի շատ մեծ են լինում։ Հիմա չեմ ուզում ելեմ առադառնալ, ամեն դեպքում այդ խնդիրներ ընդհանրապես դուք առադառնան կարծում, բայց 2013 թվականի քարոզարշավը, հա, շատ ցցուն օրինակ եմ ուզում բերեմ։ Ես չեմ այս ժամանակ բարգավաճ Հայաստանը եւս մասնակցում էր այդ քարոզարշավին, եւ ես հիշում եմ իրենց այդ վիդեո ուղերձները հեռուստատեսությամ կամ ինտերնետով, եւ այնտեղ Նաիրա Զորաբյանն էր առաջին մարտիկ էլի այդ ելույթների ժամանակ, բայց ելեմ ասում, այդ կազմակերպչական մասը շատ խրթին էր արված, այսինքն ոնց է, Նաիրա Զորաբյանը փորձում էր քննադատել, որ մեր
քաղաքը կանաչ չէ, բարեկարգ չէ, քանդված է, փոշոտ է, եւ դա ամեն ինչ անում էր ինքը, շատ գեղեցիկ այգու ֆոնի վրա Երևանում։ Նա հայտարարում էր, որ երեխաները եւ մայրերը չեն կարող ման գան, հա, հնարավորություն, եւ իր հետեւի ֆոնի վրա տենում էր, չգիտեմ, մայրերը կալյասկաներով, ասենք, զբոսնում են կանաչ, փարթամ այգու ֆոնի վրա։ Այսինքն, անգամ քննադատելու որակը պետք է լինի բարձր որակ, եթե դու մեսիջ ես տալի, որը չի համապատասխանում քո բեքգրաունդ հետ, հա, կարծում եմ էֆեկտիվությունը կորում է։ Եվ ես հիշում եմ այն ժամանակ իրենց որպես քաղաքապետի թեկնածու Օսկարյաններ, չեմ ասում ինչի են տենց կարծում, որ ինքը տենց ինչ-որ տենց այսպես լավ թեկնածու է, էլի իր անձնական ռեյտինգը բավականին ցածր է միշտ եղել, բայց ինչևիցե ես հիշում եմ, որ այդ ինչ-որ ակցիա էին իրանք ձեռնարկել, մասիվում փորձում էին ծառատում կանեն, և այնտեղ կամերա նկարումա, թե ոնց է Վարդան Օսկարյանը փորձում ծարտ ընկել, մոտ 2 րոպե մարդը պայքարում էր այդ բայի հետ, որպեսի հող փորեր, և այդ ծարտ, այսինքն հասկանում եմ, որ ես չեմ ասում արհեստական արվի ամեն ինչը, բայց գոնը, քանի որ դա իրենց TV-ն է, իրենց այդ ռեժիսուրան է, սցենարն է, օպերատորն է, ամեն ինչը կարելի է ավելի գեղեցիկ, հա, գոնե մեզ հասանելի վերջնական արդյունք, գոնե վերջնական պրոդուկտը լինի, ասենք, հասանելի։ Եվ ես հիշում եմ, որ ես ներկայացնում էի նույն այս տարբեր կուսակցությունների քարոզարշավը, եւ այդ օրինակը բերեցի իրենց լրագրողներից մեկը, ասաց, բա ի՞նչ աներ պարոն Օսկարյանը, պարապետ անասի, հա, ինչու՞ չէ, դու պարապետ անա, կամ նկարեք արդեն իսկ ինչ-որ փորված ինչ-որ բան, որ այս կարգի խզումներ տեղի չունենան։ Ինչև իցե, ասնենք առաջ, վերադառնանք այս տարվա անցումներին, ավարտենք արդեն, ուզում էի ասել պարզապես, որ անկախ նայես, թե ինչ քանակով, ինչ ձևով, ինչ քաղաքական ուժերով ներկայացված կլինի ավականին, ամեն դեպքում օրենքը տալիս է հնարավորություններ, ու ավականի ճիշտ ու լավ աշխատանքի դեպքում այդ հակակշիռը ամեն դեպքում կստեղծի։ Ու ավականին դա քաղաքապետի, քաղաքապետարանի աշխատանքը վերահսկող մարմին է, ոչ թե աշխատակիցներն են քաղաքապետը։ Ես հիշում եմ, որ մեր եւ ազգային ժողովը այս 6-րդ գումարման եւ ավականին կլինեն ավելի որակյալ, ավականի իմաստով մի քիչ ավելի վստահ եմ քան ազգային ժողովի, եւ կարծում եմ, որ ինչ փոփոխություն որ տեղի ունեցել, հա, քաղաքական դաշտում դրական են, հույսով եմ, որ դրական են, կտեսնենք, Սաթեն ջան։ Ըստ ձեր լավատեսական նոտայով էլ ավարտենք հաղորդաշարը, այսքան ներ հարգելի ռադիո լսողներ ու ռադիո դիտողներ, ըստի համեցեքի այս թողարկմանը տաղավոր մեր հաղորդման հեղինակը մարքեթինգի հայկական ասոցիացիայի նախագահ Արամ Նավասարդյանը, իսկ ես Սաթեն Միքայելյանն եմ, կհանդիպենք այս հաղորդման շրջանակում արդեն հաջորդ շաբաթ։